Bei Monster Manume. Երևանում շատ ավելի կարևոր խնդիրներ կան։ Երևանում այսօր բնակավայրեր կան ծայրամասերում, որոնք ջրի խնդիր ունեն։ Երևանում այսօր ուղղակի սպառնում է մարդկանց կյանքին այս վերելակների վիճակը։ Մենք վերելակային տնտեսությունը կատարելագործելու խնդիր ունենք, վթարային շենքեր ունենք, սրանց մասին պետք է մտածել։ Աղբանության խնդիր ունենք, այսօր խոսում ենք, որ իբր մաքուր Երևան, բայց Երևանի ծայրամասերում աղբա արդեն հասել է մարդկանց տները, սրա մասին պետք է մտածել։ Այսինքն մենք հակված չենք քաղաքապետի ամեն մի գործողություն քննադատել, ընդհանրապես նրա համար, որ մենք ընդդիմադիր քաղաքական ուժ ենք ներկայացնում։ Եթե լավ բան արվում է, մենք պարտավոր ենք նաև լավը ներկայացնել, այսինքն չլինել միակողմանի։ Անձամբ ինձ համար, ես ասել եմ և կրկնում եմ, բացարձակապես հետաքրքիր չէ, չեմ էլ իմանում ում են պատկանում այդ սրճարանները, բայց նորից եմ ասում, պետք է մեր քաղաքային իշխանությունները խնդիրները ըստ կարևորության լուծեն։ Չեմ կարծում, որ այսօր ամենակարևորը օպերայի տարածքի սրճարանների ապամոնտաժումն է։ Եվ ի վերջո քաղաքի կենտրոնում էլ կարող են լինել սրճարաններ։ Իհարկե, պետք է հնարավորինս քաղաքը պահել մաքուր, հնարավորինս պետք է քաղաքը պահել կանաչ, որովհետև դա և առողջապահական առումով, և գեղագիտական առումով հաճելի է և անհրաժեշտ է։ Պարոն Պետրոսյան, նման նախաձեռնությունները ընդունելի եք համարում, թե… Եթե ընդունելի չհամարեի, ես որևէ պատճառ չունեի այստեղ հայտնվելու իմ կամքին հակառակ, ինձ համար սա շատ հաճելի մտնոլորտ է, հաճելի զբաղմունք է, այո, պետք է օգտակար լինել ընդհանրապես բոլորս մեր ուժերով, ով ինչով կարող է փորձել մեր մայրաքաղաքը, մեր երկիրը շենացնել, դարձնել ավելի բարգավաճման։ Իսկ շաբաթօրյակի համար, ասենք, մեղադրել կարելի է քաղաքացիներին, որ աղբթափում են, թե քաղաքային իշխանությունների խնդիրն է, որ… Եկեք այսօր որևէ մեկս որևէ մյուսի չմեղադրի։ Ես շատ երիտասարդ տարիներից, մանուկ հասակից, այս շաբաթօրյակը ինձ համար ավելի շատ տոնի է նմանվում, տոն է հիշեցնում, քան ինչ-որ պարտականության։ Որևէ մեկը իրավական պարտականություն չունի շաբաթօրյակի մասնակցել։ Եթե եկել ենք, մասնակցում ենք, ուրեմն ինչ-որ բարի ցանկություն կա, ինձ համար անձամբ սա տոնական տրամադրություն է ստեղծում, և այսօր հակված չեմ որևէ մեկին մեղադրել։ Իհարկե բնական է, շաբաթօրյակի անհրաժեշտությունը բխում է առկա իրավիճակից։ Եթե ամեն ինչ իր տեղում լինի, շաբաթօրյակ չենք անվանի այդ միջոցառումը, դա ուրիշ բան կանվանենք, բայց ուրեմն կա այդ անհրաժեշտությունը։ Այո, այսօր մենք ունենք քաղաքացիներ, մենք ունենք տարբեր մարդիկ, ովքեր իրենց մաքրության ուշադրություն չեն դարձնում, որ մնաց իրենց շրջապատին ուշադրություն դարձնեն, դրա համար մենք հիմա անհետացնում ենք նրանց հետքերը։ Gracias.